եթե սուրճից սկսենք խոսել, ահասի, ես գիտեմ, որ սուրճին դու հատուկ վերաբերմունք ունես և քեզ համար ծեսը սուրճ է, ճախմություն է։ Հա, ինչ պատմեմ դրանից։ Դասի դե բանը, առաջին հերթին բանը, այդքան ծեսը չի իմ համար կարել, ինչքան սուրճի համար։ Ու նաև շատ կարևոր բանը ինչն է իրա, որ դու որ խմում ես առավոտ, իսկ առավոտը ոնց է, որ մարդ ուզում է մի հատ գնա իրա ներսը, սենց հանգիստ, իրան դասավորելով գա, չէ, ոնց ով կեզ դասավորում ես, ոնց ոչ թե ուր էդ պլանավորել, այլ կեզ դասավորել հենց։ Այսինքն սուրճը դա այդ մարդուն բացելու բանն է, այդ համար պետք է համը շատ կարևոր է ու հոտը մեկ էլ էլի, որովհետև մեկ-մեկ որ ուզում եմ հասկանամ ինչքան լավն է այդ օրվա սուրճս, սուրճը դնում եմ, այդ ֆումա բան դնում եմ բաժակը, դե ես սեփական տանն եմ ապրում, ինտում է սեփական տունը, դուրս եմ գալիս պատշկամբ, մի քիչ այդ դրսի օդը շնչում եմ, առավոտ մանավանդ Երևանի միակ ժամն է, որ օդ կարա շնչես էլի, մնացած ժամանակ չգիտես ինչ գազերես չէ շնչում Երևանում, Ասխաթաթու և այլ տեսակի գազեր, ու այդ օդից, որ հետո մի հատ սենց դուռը բացում մտնում եմ տուն, այդ սուրճի հոտը, որ սենց գալիս է, ու հասկանում, եթե լա այն հոտն է, ուրեմն այդ օրվա սուրճը հենց այդ ինչ կայացել է։ Մեկ մտնում է լավ, որ հոտը այդքան ուժեղ չի գալիս, հալադում եմ նորը դնեմ, ասում եմ, բավ։ Աղասի, ես ուզում եմ խոսենք, թե ինչ է տեղի ունենում այս ժամանակներում, մեր փողոցներում, ուզում եմ հասկանալ, ինչ բնույթի այսպես ակտիվություն է լիբերալների և պահպանողականների, թե այսպես հնի ու նորի, ինձ մոտ այդպիսի տպավորություն է։ Նայք, ես ընդհանրապես միշտ, որ որև է հարց, որ վերաբերվում է մեր սոցիալական կյանքին, չէ, այսկն հասարակական կամ քաղաքական, դե քաղաքականը հասարակականի մի սպեկտրն է։ Ես միշտ փորձում եմ այդ բաները, ձևակերպումները, որ տալիս են փորձագետները, մասնագետները, ես փորձում եմ ինձ դրանց դուրս դնել, հետո ես մարդաբան ազգագրագետ եմ, այսինքն իմ համար կյանքը հետեն է ինչով, որ իրականությունը, ճշմարտությունները հետեն դրեն, որը որ գտնվում է հենց առօրյա կյանքում։ Այդտեղ առօրյա կյանքում մարդը ոնց խոսում, մտածում է, հենց այդ է կյանքը։ Անկախ նրանից այդ մարդկանցից քիչ թե շատ շփում ունեցող կամ լրիվ կտրված մարդիկ ինչ են մտածում, հա։ Երբ որ ես ասենք այսօր էլ գալիս էի, էլի զրուցում ենք տաքսիստի հետ, հետո տարբեր տեղեր մարդկանց հետ եմ անընդհատ խոսում, բանա։ Հետո իմ մասնագիտական բնավորությունն է, իմ մասնագիտությունը, իմ ասելիքը պետք է ձևավորվի մարդկանց ասելիքի հիմքի վրա, հա, այդ է մեծ մասնագիտությունը։ Ես ասենք, օրինակ, կարող եմ ասեմ մի բան, կյանք շարժում առաջ, ու մարդիկ չեն ուզում ապրեն ուրիշի պատկերացրած այդ բան, իդեալական ֆորմաների մեջ, հա, ասենք այդ կարողը առնում է, այսօրվա չէ, ասենք այդ շարժումը ղեկավարող այդ հոգևոր բանը, չէ, մարդը, առաջնորդ չգիտեմ, մենք քաղաքական առաջնորդ, հա, թե հոգևոր, որովհետև ինքը քաղաքական պրոցես է տանում, եթե եկեղեցում ուներ, կասեի հոգևոր առաջնորդ, բայց հետսակ չենիել ասել քաղաքական առաջնորդ, որովհետև եկեղեցականի այդ սև կամ սպիտակ շորը հակին, ասենք հեշտ նման չի էլի քաղաքականի, որովհետև ասենք քաղաքական պրոցեսների մեջ տիպի արտակինով հակու կապով մարդիկ միջնադարում են եղել, ասենք այդ ժամանակին պապն է քաղաքականության մեջ լուրջ դեմք եղել էլի, ասենք մեր եկեղեցականները այդքանը քաղաքականության մեջ չեն, չնայած իրանք
ասենք շատ այնպես սիրում են ասել, որ պետության ֆունկցիա են կատարել, իրական իրանք պետության ֆունկցիա չեն կատարել, դա շատ կեղծ թեզա է։ Իսկ հնարավոր է, որ օրինակ մենք այդ process-ները չենք անցել պատմականորեն ու հիմա ենք փորձում անցնել։ Նայեք, մենք բանա, այդ հենց այդ բանն է, էլի հասարակության արդիականացման process-ն է, որ մարդը իսկ այդ ինչ է, էլի, որ այդ ճշմարտության խնդրին է վերաբերվում։ Տեսեք, այսով այդ քաղաքական հոգևոր խառնված իրար առաջնորդն էլ է, չէ՞, մեկ այդ ճշմարտության խնդիր է դնում, ասում է, ճշմարտություն բառը շատ է օգտվում։ Այո, այո։ Բայց այստեղ տեսեք, հենց այդ ճշմարտության կոնցեպտն է փոխվել աշխարհում։ Իրանց պատկերացրած այդ ժամանակները, երբ որ իբրե եկեղեցին պետության դեր է կատարել, ճշմարտության կոնցեպտը ուրիշ ձև էր, ու ամբողջ աշխարհը այդ կոնցեպտով է շարժվում, այսինքն այն ժամանակ ինչն էր համարվում ճշմարտություն, ճշմարտությունը աստվածային ծագումն էր, որ մարդը չէր կարա ճշմարտության հեղինակ լինել։ Հետո այդ ճշմարտությունը որ կար անփոփոխ էր, որովհետև աստծո եկա ճշմարտությունը մարդը չի կարա փոխի։ Եվ այդ ճշմարտության փոփոխելի չէ, նույնիսկ ճշմարտության մեկնաբանությունը փոփոխելի չէ, բայց այդ մեկնաբանությունը կարող է փոփոխելի չէ սովորական մարդու կողմից, այդ մեկնաբանությունն էլ կարող էին փոխել հատուկ մարդիկ, ովքեր որ սրբի կարգավիճակ ունեին, հա, մեկնաբանությունը է, ճշմարտությունը չէ։ Դրա համար ինչ է, երբ այդ ամեն ինչից մենք ազատվեցինք, աշխարհը ազատվեց, որովհետև այդ ասենք մի 1500 տարի, լավ, մի 1000 տարի համարյա մարդկությանը պահել է դոգմաների տակ, ու դա շատ երկար ժամանակ է, հասկանում եք, որը ժողովրդների մոտ այդ շրջանում, երբ որ իր ինքնությանը վերաբերող շատ-շատ երևույթներ են ձևավորվել, այդ այնքան է արմատավորվել, որ հաճախ թվում է, որ եթե իրանք դրանք սկսեն վերաիմաստավորել և վերափոխել, իրանք կարող է կորցնել իրանց ինքնությունը։ Մանան, որ այդ ինստիտուտները, հատկապես կրոնական ինստիտուտները, որոնց որ իշխանությունը ամբողջովին կապված է հենց այդ դոգմատիկ ճշմարտությունների հետ, որտեղ մարդը այդ բա ազատվում, չէ՞, ուրիշ իշխանություն, ձեր որ սկսում է ինքնուրույն մտածել։ Հիմա բայց տեսեք, որ աշխարհը 16-րդ դարում 1500-ականներից արդեն սկսեց փոխել այս կոնցեպտը։ Ինչ ոնց փոխվեց, դա հեղափոխություն ա եղել մարդկության կյանքում, հա, մարդկության պատմության մեջ հեղափոխական փոփոխությունը վերաբերում է մտքում տեղի ունեցած մտածողության ձևի մեջ տեղի ունեցած փոփոխություններին։ Մեր փոփոխությունը ինչ է, դա ճշմարության կոնցեպտի վերաբերող փոփոխությունն է։ Ինչ է դες նոր կոնցեպտը, այս նոր կոնցեպտը ներ, որ ասում են ճշմարտություն դա աստված չի ստեղծում, կամ եթե աստված ստեղծում է, դա մենակ մարդ աստված հարաբերության դաշտում, իսկ արդեն հասարակական կյանքի, քաղաքական process-ների, տնտեսական խնդիրների, տիեզերքի հետ կապված, չէ՞, ասենք կառուցվածքը, բանան, դրանք մարդը պետք է ինքն է որոշում արդեն, հա, որովհետև կա փորձի հիման վրա ձևավորվող գիտելիք, հա, ու այդ ժամանակ առաջացավ գիտությունը, որովհետև գիտությունը, փիլիսոփայությունը կրոնը սպանել էր, ասենք քրիստոնեությունը, երբ որ եկավ, ինքը սպանեց փիլիսոփայություն, դրա համար էլ հետո վերածնունդ են ասում, չէ՞, որովհետև այդքան տարվա ընթացքում սպանված փիլիսոփայությունը վերածննդի ժամանակ սկսեց վերածնվել, ու նաև մարդու արարելու ազատությունը սկսեց վերածնվել, որը սպանել էր կրոնը, հա, հիմա ես չեմ ուզում ասենց շատ բան անենք, էլի, իրա կրոնի գլխին շատ բան թափենք, բայց դե էտ է եղել։ Հիմա դեպքում եղել են process-ներ, որը մենք չենք անցել, մենք համաշխարհային process-ներ են եղել։ Եվ այդ բանը, այդ շրջանը, որ Եվրոպայում, երբ որ սկսեց ճշմարտության կոնցեպտը փոխվել, գիտություն սկսեց առաջանալ։ Տեսեք ինչ է լինում։ Ասենք բանը, Կոպերնիկոսը, չէ՞, կամ ասենք Ջորդանո Բրունոն կամ Գալիլեյը ինչ էին անում, որ եկեղեցին իրանց բան է, հալածում է, չէ, մեկին վառեց, մյուսին պետք է համարյա թե վառեց Գալիլեին, հետ կանգնեց իր խոսքից, որ չսպանեն իրան, բայց խի էին սպանում,
ասենք մարդուն ընդամենը տիեզերքի ու արեգակնային երկրի ու արեգակի արեգակնային համակարգի մասին գիտական միտք արտահայտելու համար։ Որովհետև այդ խախտում էր աստվածաշնչում գրած տիեզերքի կոնցեպցիան։ Իսկ այդ պետք է ճիշտը մեկը լիներ ու մենակ կրոնավորների ճիշտը պետք է լիներ։ Հենց կրոնավորի ճիշտը մարդը կասկածի տակ է դնում, այդ մարդուն սպանում էին իրանք։ Վառում էին կրակի վրա։ Մեր եկեղեցին մի քիչ մարդասեր ա եղել, այդպես վայրենություններ չի արել, էլի, այդ լավ ա։ Եվրոպայում ընդհանրապես խայտառակ բան ա եղել։ Երկու օր առաջ էլ, թե երեք, այդ լրահոսով անցնում էի, տեսա մի բան, որը որ նոր լուր չի, նոր չի եղել, բայց ես վերջերս ա եղել, կարծեմ Յուպիտերի արբանյակներից մեկի մթնոլորտը ուսումնասիրող սարքա գնացել ու ես նայում էի, թե հենց արդեն այդ արբանյակի մակերեսից կադրեր էին գալիս, եկել։ Ու այդ դե հիմա ոնց ա, սենց թերթելով գնում ես, սահեցնելով, չէ՞, այդ բանը, մեկ էլ մի ուրիշ կադր ա գալիս, մեկ էլ եկավ ես մեր Երևանի փողոցների կադրը, նայում եմ այդ հոգևորականը, այդ մորուքը խռիվ, սենց բան ինքը սենց մի քիչ խառը վիճակում, բան ինչ-որ բան էր ա խոսում, որը որ միջնադար ա էլի, հասկանում եք, ու հետևից մարդիկ են գնում, սենց վստահ, որ ամեն այդ ճիշտ ա, այդ մարդը ճշմարտության ինչ-որ բաներից ա խոսում, որը որ այդ միջնադարյան կոնցեպտի մեջ ա էլի ինքը մտածում։ Մեծ դիսոնանս փաստորեն։ Ու դու մտածում ես, մի հատ նայել դես աշխարհը, առաջադեմ պրոգրեսիվ մարդկությունը ուր ա հասել, ում հետևից ենք գնում։ Ասենք այդ մարդ հետևից կարաս գնաս, եթե ինքը եկեղեցում աստծո հետ կապված ծառայություն ա մատուցում ու հավատավոր ես, դու գնա մտի ընդեղ ու չէ, այդ ստացի այդ ծառայությունը, հա, չնայած մարդ կա, որ այդ էլ չի ուզում, որովհետև ինքը ուզում ա ուղիղ շփվի իր հավատի մեջ, ինքը աստծուն հավատում ա, բայց չի ուզում, ասենք, այդ կրոնավորը որոշի ինքը ոնց հավատա։ Որովհետև այդ կրոնավորը, որ որոշում ա, թե ինքը ոնց պետք ա հավատա, այդ կրոնավորը դրա համար իրանից փոխհատուցում ա պահանջում, եւ փոխհատուցումը իրան հնազանդությունն ա, եւ ինքը իշխանություն ա հաստատում, եւ այդ իշխանությունը իրա մեջ պարունակում, եւ տնտեսական էլեմենտ, այսինքն ինքը, եւ կարգավիճակ, դրա համար մեկ էլ նայում ես այսօրվա այդ բաները, լավ էլ ավտոներով են ման գալիս, լավ էլ փողեր ունեն, հա, ասենք իրանց վիճակը սոցիալական լավն ա շատ, լիքը հասարակության, ասենք եթե հետ համատես, եւ մի 80%-ից ավելի լավ են ապրում, եթե ոչ 90%-ից, հա։ Ինչի ասա, այսինքն այստեղ տեսնում ես, որ իշխանության կռիվ կա նաև իշխանությունը պահելու, որովհետև այդ իշխանության պահելը քեզ տալիս է նաև բարեկեցություն, քեզ տալիս է կարգավիճակ եւ այլ եւ այլ։ Բայց գալով նրան, թե մենք ինքդ շատ մեծ այս կրոնավորների չէ՞, բանարեցինք, նեղեցինք, չնայած արժիվով նեղենք, որովհետև իրանք հենց այդտեղ ա կռիվը, հասկանում եք, Եվրոպայում ուղղակի լավ ա, մեր մոտ թեթև ա տեղի ունենում։ Եվրոպայում մարդիկ իրար հետ բանակներով են կռվել, լիքը զոհեր են տվել, որպեսզի կարողանան հասարակությունը, եկեղեցին եւ աշխարհիկ իշխանությունը, հա, հասարակության աշխարհիկ ու կրոնական այս կյանքը տարանջատեն, որովհետեւ այս շատ կարևոր է տվյալ հասարակության զարգացման համար, եթե դու չտարանջատես, դու գիտություն չես ունենա։ Մենք երբեւե այդ կռիվը չենք ունեցել, փաստորեն։ Մենք չենք ունեցել, որովհետեւ չենք եղել պետություն։ Այսինքն դա տեղի ա ունեցել այնտեղ, որ են ազգերի մեջ, ովքեր պետություն են ունեցել, որովհետև այդտեղ պետք ա շահագրգի ռուժը լինի։ Իսկ նաև կռիվը ինչի մեջ ա եղել, կռիվը նրա մեջ ա եղել, թե ով պետք ա ազգի կյանքը, ազգի կյանքի հիմնական կազմակերպիչը լինի։ Մի անգամ տեսա մի վեճ էր, բանավեճ էր, բանը, կարծեմ Արա Նեդոլյանն էր ու մի հոգևորական, որի անունը չեմ հիշում, ջահել եւ հոգեվորական էր, ու սրանց խոսակցության մեջ, իսկ Նեդոլյան Արան բան էր, խելքը գլխին հետազոտող մարդ է, հա, ասենք կարդացած, լիքը հասարակագիտական, քաղաքագիտական, փիլիսոփայական բաներ, ասենք այդ մարդը այնպես չէ, որ ինքը այս հենց այնպես օդից վեստած բաներ ա խոսում, բայց այս հոգեվորականը գիտես ինչ ասեց, էլի ազգի մասին էր խոսքը, ասաց, Արան մի հարց տվեց, ասաց, իսկ ինչ է կարծում,
ավետարանչական կամ չգիտեմ կաթոլիկ հայը հայ չի կամ հայը որը որ ուղղակի չի հավատում Աստծուն, հա, որտեղ սովետի ժամանակ օրինակ մի զգալի մասը սերնդի այնպես էլ չէր աթեիզմ էր Աստծուն չէին հավատում Ու այս մարդը շատ վստահ, սարսափելի վստահ, իրա վստահությունը իմ մոտ համ վախ առաջացեց, համ իրա նկատմամբ ատելություն։ Ես ատեցի այդ մարդուն որպես հայ։ Ասեց, չէ, հայ չեն։ Այսինքն ոնց դու կարող ես ասել, որ հայ չեն։ Ու էլի ես հասկանում, որ այստեղ գիտեք ինչ խնդիր կա, այստեղ իշխանության խնդիր կա, իրանք իշխանության համար են պայքարում, որովհետև իշխանությունը շատ տարբեր խնդիրներ է լուծում։ Բայց երբ որ մարդիկ մոռանում են, որ իշխանությունը դա ոչ թե բանա, մարդկանց վրա քո առավելությունը հաստատելու ձևա ու մարդկանց քո ենթակայության տակ պահելու գործիքա, այլ իշխանությունը հենց իր այդ սկզբնական բանն է, մարդիկ ստեղծում են իրանց մեջից իշխանություն, որպեսզի այդ իշխանությունը կազմակերպի իրանց վերարտադրությունը ֆիզիկական եւ ինքնության մակարդակում, հա, մշակութային եւ այլ եւ այլ, հա։ Հիմա երբ որ քո մեջ մի բանը ստեղծվում է, այդ կլինի հոգեվոր ոլորտում, կլինի ինտելեկտուալ ոլորտում, ինքը ինչ-որ մի պահի այդ պահի համար կարևոր է, որովհետեւ դա նոր բան է։ Ասենք քրիստոնեությունն էլ, երբ որ ստեղծվել է, ուրեմն կարիք է եղել որ ստեղծվել է, որովհետեւ ինքը քո վերարտադրության դաշտում գործառույթ է իրականացրել։ Բայց հետո ինչ-որ մի պահի գալիս է, որ ինքը սկսում է քո զարգացումը խանգարել։ Այսինքն իր իշխանությունը արդեն քեզ այնպես չի կազմակերպում, որ դու աշխարհում այլ զարգացման պրոցեսների մեջ, այլ ժողովրդների հետ կարանաս մրցակցես։ Հիմա մեր մոտ այդ վիճակն է, ասենք մենք են սովետը եկավ այդ բնական եկեղեցի ու քաղաքական աշխարհիկ այս իշխանության տարանջատման փուլն էր մեր մոտ գնալու, Սովետը եկավ այդ բան արեց, վեստեց իր ձեռքը ու շատ բռի ձևով էտ արեց, ինքը ուղղակի դրեց եկեղեցին ջարդեց, սպանեց եկեղեցին մեր մեջ, հա, քրիստոնեությունը, ու մենք դարձանք այն աստճանի բան, անհավատ ու բան, սովետական, ասենց ասած, բարոյականության կրով, որ դու նայում ես, թե ինչեր են արել գյուղերում մարդիկ 30-ական թվականներին, դու սարսափում ես, դու հիմա հասկանում ես, թե այդ անբարոյական հասարակությունը, որը սովետը ստեղծեց, ինքը հլա շատ երկար մեր մեջ բանա, իներցիաները աշխատելու են, ասենք… Այդ նույն իներցիաներն է, որ այսօր շարունակվում։ Կան նաև այդ տիպի մարդիկ, ես օրինակ մեկ-մեկ տեսնում եմ մարդիկ, ովքեր որ ասենք մի բանակից արագ անցնում են մյուս բանակը, ասենց պայքարող, հայրենասեր, ազգային թեմաներից են խոսում, ու ես տեսնում եմ այդ մարդկանց մեջ գիտեք ում, ասենք օրինակ ես այս վերջերս մի հանձնաժողովում էի, որը որ բռնադատման այդ Ստալինյան շրջանին վերաբերող մի մրցույթի նյութերին էի ծանոթանում, ասենք օրինակ գյուղերից մեկում մի կին իր եղբորը հարազատ աքսոր էլ ա տալիս բան անելով ու բովանդակությունը իր մատնագրի, նայա որ իր եղբայրը բանը հակասովետական է, Ստալինի մասին ինչ-որ բան է խոսացել, թե սովետի դեմ ինչ-որ մի բան է խոսացել ու եղբորը աքսորել է տալիս, գիտեք ինչի համար, որովհետև ինքը ամուսնացած չի լինում ու չբերա լինում ու ինքը իսկ եղբայրը երկու երեխա ունեն ու եղբոր աղջկան ինքը շատ-շատ է սիրելու ծնում ու երազում է այդ ձևի երեխա ունենա ու իրա երազանքը իրականացնելու համար ինքը որոշում է եղբորը ուղարկի աքսոր, եղբոր տղային ուղարկում է ոտփանոց, իսկ աղջկան որդեգրում է, հետո այդ աղջիկը մի քանի 2-3 տարեկան երեխա է լինում, ինքը չի էլ հետո իմացած լինում, որ տենց բան է տեղնեցել, բայց հետո իրա եղբայրն է, եղբայրը սովետից ինչ-ինչ ձևերով հայտնում է Ֆրանսիայում բան, ոտփանոցից, հետո եսին ոնց, հետո ինքը իմանում է այդ մասին, հետո բայց ինքը քրոջը չի պատմում այդ պատմությունը, որ քրոջ կյանքը չխորտակի, որովհետև քուրը մտածել է, որ այդ իր մայրն է ու սիրելուց է եղել այդ կնոջը։ Ուզում ասեմ, ու ես ձեզ այնքան սենց դեպքեր կարող եմ պատմել գյուղերից, ասենք ոնց են երկու հարևան, հարևանի մի
հարևանը հարևանին ակսորելա, որպես իրա կնոջը սիրա հետի, որտեղ կնոջը դուր է, կինը իրա դուրն է եկելա, ուրիշ ձև չի իմացել տիրանալու, շատ սենց պատմություն է, ու ես այս մարդկանցից շատերի մեջ, ես որ այսօր կան հատկապես այդ կուսակցական մի կուսակցությունից մյուս կուսակցություն, այդ ուսխորհրդների մեջ կան շատ այդպիսի կերպարներ, ես համասարան գիտեմ էլի, ասենք այդ բաներում, այդ ուսխորհրդները ամենափչացած կառույցներն են, ի դեպ, իրանք հենց սովետական շրջանի այդ փչացվածությունը չեն հաղթահարել, ասենք ես օրինակ այդ կառույցները վերացնել կտայի ու լրիվ ուրիշ ձևի ուսանողական կառույցներ կստեղծեի, որպեսզի այդ սովետիզմը վերանաց ստեղից, հա, այսինքն դու տեսնում ես այդ այսօրվա մեր հասարակության որոշ տեղերում, լավ է, որ սաղ տեղերում չի, հա, բոլոր տեղերում չի, հիմա Գրիգոր Խաչատրյանն էլ կասեց սաղ մի ասա, բոլորը ասա, ինքը տենց գրաքննություն, ցենզուրա ունի, երբ որ հետը տանում, միշտ էս հայերենները ուղել է տալիս, նենց որ ուզեմ ասել, այն ինչ որ մեր հասարակության հետ տեղի է ունենում, դա իհարկե իրա մեջ կա և հնի ու նորի միջև պայքար, և կա որ աշխարհիկի, ու չէի ասի աշխարհիկի հոգևորի, կասեի, որ այդ ազատ մտածելու, այսինքն ինչն է ազատությունն ու ազատ մտածելը, չէ, ազատությունն ու ազատ մտածելը դա հենց այն է, որ մարդը ուզում է ինքը որոշի, ինչն է ճիշտ ու ինչը սխալ, չի ուզում իրան ասեմ ինչն է ճիշտ ու ինչը սխալ, չի ուզում իրան ասեն իսկական հայը որն է, գլուխներ պատին եք տվել, եթե դու գիտեք իսկական հայը ով է, իսկական հայը այն է, որ ապրում է ամեն օր մեր հետ, ասենք մեկը մի ձևա մտածում, մեկը մյուս ձևա մտածում, բոլորն էլ իսկական հայեր են, որովհետև իսկական հայությունը այսօր այդ բազմազանությունն է, այդ մի ժամանակ էր, որ ասենք բոլորը մի հատ տեսակ էին, ով որ ձեզանից տարբերվում էր, պիտակավորում էիք, բանը հայի բանից քշում էիք, բայց այդ ասենք այդ նույն կաթոլիկ հայերի մշակութային ժառանգությունը, որ դուք տեսնում եք, ասենք և Վիեննայում, և Վենետիկում, և շատ այլ տեղերում թողած, դուք հասկանում եք, որ դու ինչ, ոնց ես դու համարձակվում, նրան ասես, որ նա հայ չի, ու նայում ես ինչ-որ միած սենց երիտասարդ հա, այնքան որ այդ շորը գցելա վրեն, մորուք ա թողել, իրան կարևոր մարդու տեղ ա դրել, ու կարող ա ինքը այդպիսի մի բան ասի, գիտեք ես շարժման կարևոր բաներից մեկը որն եմ ես համարում, ես ամեն ինչ մեջ շատ դրական բաներ եմ ավելի տեսնում, քան բացասական, հետև այդ բացասականները բանն էլ էլի, կան մի մակրագործում ենք, հա, ինչ-որ իմաստով, մենք նաև տեսնում ենք, ազատվում ենք այդ հոգևորականի կերպարի հանդեպ ունեցած ստերեոտիպային մոտեցումներից, որ անկախնանից այդ մարդը արժանի հոգևորականա թե չէ, դու այդ իրա հակի այդ բանը հանդերցանքից հոգևորականի մի տեսակ բան ես ընդնում, էլի կաշկանդվում ես, մտածում ես դե չքննադատենք այս մարդուն, որովհետև մեր եկեղեցու հայրա եւ այլ եւ այլ, այսինքն ինքը կարող է իրանից ոչինչ չներկայացնի կամ նույնիսկ փչացած մի մարդ լինի, բայց այդ մշակութային արժեքի կերպի տակ ինքը քեզ թվում է, թե ինքը քո այդ մշակութային պատմական ժառանգության մի մասն է, ու դու դրա համար չես ուզում իրեն կպնես, հա, բայց ընդհակառակը ես կարծում եմ, որ այդ մշակութային ժառանգությունը անընդհատ բանը մաքրելու կարիք կա, հենց այդ իրա ներսում տեղի ունեցող բաներից, հա, չգիտեմ, ասենք ինչ-որ ամեն մի օրգանիզմի մեջ էլ միշտ առաջանում է մի բան, որից դու պիտի մաքրես, չէ, որ ինքը պահպանի իր կատարելությունը, իր ֆունկցիոնալությունը, այսինքն ինքը արժանի լինի իրար, ու կատարի այն քո համար այն ֆունկցիան, ինչ-որ պետք է կատարի, ասենք օրինակ ինքը պիտի հոգևոր ֆունկցիա կատարի, ու չպետք է իրա այդ եկեղեցու սրբազաններից մեկը համարձակի վերք են ասի, բա բանը ի՞նչ է, բա եկեղեցին պետության դեր պիտի կատարի, բա հո տերտերություն չենք անելու, էտել են Միքայել Աչապահյանն էր ասում, այսինքն ի՞նչ է նշանակում տերտերություն, տերտերությունը ի՞նչ է, գիտեք, Աստծու հետ հավատացյալին իրա ծառայությունն է, ու ինքը հետի հեգնանքով ասում, ինչ-որ քամարանքով ասում, ու ինքը մի հսկայական թեմի առաջնորդ, այսինքն ոնց,
Ոնց դու կարաս քեզ թույլ տաս նման ձևով արտահայտվես քո իրական գործառույթի հանդեպ, հա, որովհետև այտենց տերտերություն բառը ասում էին սովետի ժամանակ, ու ինքը սովետի ծնունդա, ու սովետի բառապաշարի շարունակողնա, տեսեք, իսկ այդ ձև սովետի ժամանակ ասում էին այդ տերտերներին աքսորողները, ու իրանց վրա դանոս անողները, որովհետև իմ պապը այդ տերտերը ու հենց այդ ձև տերտերներին տերտեր ասողների պատճառով բանտում սպանել են իրան ծեծելով, Երևանի Բերդում են պապուս սպանել, հա, ինքը քահանայա եղել, հա, ու ինքը հավատալիմ է մնացել մինչև վերջ դրան, ու նույնիսկ չի երաժարվել, երբ որ իմացել, որ իրան ծեծելով իրան սպանելու են, հա, հիմա դու եկել ես տերություն բառը ձեռ ես առնում, այսինքն ո՞րինչ, այսինքն ես ուզում եմ ասել, որ այն ինչ որ մենք հիմա տեսնում ենք, սրանք շատ բնական պրոցեսներ են, շատ բնական, բնական եւ օրինաչափ, օրինաչափ եւ ինքը պրոցեսը հենց այնպես չի ծնվում, հասկանում եք, ինքը հասարակության խորքում տեղի ունեցող փոփոխությունների արդյունք է, այստեղ ոչ չգիտեմ նախկինները գործ ունեն, ոչ ներկաները, իրենք ընդամենը այդ պրոցեսի մեջ պրոցեսի մասերն են, եթե պրոցեսը հասարակության մեջ փոփոխություն է տեղ ունեցել, հասարակությունը էլ չի հանդուրժում այդ աստիճան բռի ավտորիտարիզմը, հա, ես եթե մասնագիտական մեկնաբանություն տամ, ես մի երկու անգամ այս մասին խոսել եմ, մեր հասարակության մեջ հիմա տեղի ունենում համակեցության տիպի փոփոխություն, մենք հատկադիր ենթակայական տիպի հասարակությունից համակեցություն ունեցող անցնում ենք դեպի մրցակցային, որը առողջ հասարակություն, այսինքն մրցակցայինը ոնց է, երբ որ այդ հասարակությունը սկսում է համատեղ իրա տարբեր ինստիտուտները օգտագործելով, հա, ասենք ազգային ժողովը կլինի, չգիտես, կա մունիցիպալ իշխանությունը եւ այլ եւ այլ, համաձայնության գալ այն պայմանների շուրջ, որոնք որ քեզ հավասար հնարավորություն են տալու բոլորի հետ մրցակցելու, ասենք օրինակ եթե դու ուզում ես բիզնեսով զբաղվես, ասենք օրինակ ջերմոց ես ուզում դնես, չէ, կամ ուզում ես շաքարավազ ներկրես, մենակ են, որ դու Ռոբերտ Քոչարյանի հովանավորյալն ես, այդ պետք չտա քեզ այդ դա մենաշնորը, մենաշնորը պետք է տա հենց քո հմտությունն ու ունակությունը բիզնես անելու, անկախ նրանից քո բարեկամը Քոչարյանն է, Սերժն է, Փաշինյան Նիկոլն է, թե ով է, հա, այսինքն դու քո առավելությունը ցույց ես տալիս մրցակցության մեջ մրցելով մյուսին, որին տրված է նույնքան հնարավորություն այդ դաշտում մրցելու, և ամփոփենք մեր զրույցը Ավասի քեսը չափ մնաց, այո, քեսը չափ երկար եւ տարբեր թեմաներով կարելի է խոսել, բայց ոնց կարող ենք այսօրվա մեր սրճախմությունը ամփոփենք, որ դառը չլինի շատ, բայց մենք դառը բանը չենք էլ խոսում, ասեմ, մենք առաջադիմությունից են ինչ որ մենք խոսում ենք, ինքը շատ դրական բան է, ինքը հենց այն փոփոխությունն է, որը որ մեր հասարակությունը ապրում է, ու ցանկացած փոփոխություն ինքը ունի նաև կնճռոտ կողմեր, բայց ես ձեզ ասեմ նաև, այս փոփոխությունը այն չի, որ ասենք օրինակ կրոնը սպանում է աշխարհիկ մասը, հա, հասարակության, չէ, պարզապես տարանջատվելու պրոցեսն է, իսկ երբ որ մի բան ամեն մեկը տարանջատված է ֆունկցիոնալ առումով, հա, սա հասարակագիտության մեջ շատ, այսպես ասած, բաները, իր հայրերից մեկը Էմիլ Դյուրքեյմը մի բան տերմին ունի, ասում է օրգանական համերաշխություն, օրգանականը ո՞րն է, երբ որ այդ հասարակության ամեն մի կառույցը, ոնց որ օրգանիզմում ամեն մի օրգանը իր գործառույթն է անում, ասենք սիրտը չի կարող, չէ՞, լյարդի ֆունկցիա անել, ոչ էլ, չգիտեմ, ստամոքսը սրտի ֆունկցիա, իրանք ամեն մեկը առանձին գործառույթ են անում, բայց տեսեք, իրանք բոլորը միասին ծառայում են այդ մարմնին, այդ օրգանական հասարակության մեջ էլ է տենց, հա, հիմա մեր մոտ ոնց որ ասած լյարդը փորձում է կամ սիրտը փորձում է իրան ուղեղի տեղ դնել, ուղեղն էլ ու խառնվում է մի պահին, տեսնում եք, ու պրոցեսը, բայց քանի որ օրգանիզմը ինքը չի սիրում այդպես բաներ, հասարակական օրգանիզմը մեր, հա, ազգային օրգանիզմը, հա, ինքը ասում է ամեն մեկը ձեր տեղը գնացեք, հա, գնացեք, դու գնա քո ծառայությունը մատուցի, մի ընդհանրապես
այդ բառից վախեցի, դու տետերություն արա, բայց տետեր բառը այդպես հեգնանքով մի արտասանի, այլ սիրով արտասանի, որովհետև քո գործը հենց այդ է, իսկ եթե չես ուզում այդ գործը անես, ուզում ես քաղաքականությամբ զբաղվես, պրոբլեմ չունես, հա, ու որ քո ասածով շարժվենք, բան էլ աղետի կընդհատենք, իսկ լավ բանն այն է, որ այսօր մենք մեր հասարակությունը ինքը բազմազանացող հասարակություն է, դիֆերենցվող, ներքին տրոհում ապրող, իսկ տրոհվող հասարակություններն են, որ կարողանում են իրանց ներսում, այսպես ասած պայմանական եմ ասում, բան, բարձր զարգացվածության մակարդակի նյարդային համակարգ ստեղծել։ Տեսեք, մարդու ուղեղը այդքան զարգացած, չէ՞, որովհետև ինքը պետք է, ինքը այդ համակարգողն է։ Հիմա պետության մեջ այդ հասարակության մեջ այդ համակարգողը, դա քաղաքական համակարգն է։ Իսկ ամենակատարյալ քաղաքական համակարգը, որը դեռ մարդկությունը ստեղծել է, մինչև այսօր, դա դեմոկրատական համակարգն է, որովհետև ինչ է տալիս դեմոկրատական համակարգը։ Դեմոկրատական համակարգը պարզապես հնարություն է ստեղծում հասարակության մեջ իր մեջի ամենալավագույններին բարձանալ վերև։ Մեր մոտ այդ համակարգը փչացնել են, որովհետև իրանք ուզեցել են, որ իրանց բանը աղբերությունով, ընկերությունով բան միշտ լինեն իշխանության, հա, բայց հիմա այդ համակարգը ուզում է առողջանալ, դիմադրություն կա, կարողջանա, որովհետև այդ այդպես բաներին դիմադրել հնարավոր չի, հա, նույնը Վրաստանում է, տեղ ուղղակի մեր մոտ հայելակել երկվորյակների պես ենք մենք, այստեղ հետադեմ ուժերն են փողոցում, այնտեղ առաջադեմ ուժերը։ Շնորհակալություն։ Էլի չստացած վերջը, այսօր լսարանը բանացել ենք։